Ինչպես եղբայրներն ասեցին, շատ կարևոր այսօր, որը հավաքույթներ կան, որ տարբերվում է, ամեն հավաքույթ իր նպատակն ունի։ Մենք գիտենք կա հաղորդության հավաքույթ, կա պսակադրության հավաքույթ, կա ջրի մկրտության, կա հողակավորման, եւ այսօր էլ մանկան ընծայման հավաքույթ է, որը միտքը գնում է այդ կարևոր խնդիրի վերաբերյալ։ Ինչպես համբարձում եղբայրն ասեց, որ այո, եթե ծնողը երեխային չի կարողանում պահել, մոլորակի վրա տարբեր երկրներում նման բան կատարվում է, ուղղակի չի կարողանում պահել։ Ոչ թե դուրս հանի գնա ինչ ուզում ես եղի, լինում են դες դեպքեր, դուրս է հանում և ասում է գնա, ինչ ուզում ես եղի, այլ նպաստավոր պայմաններ ստեղծի, որպեսզի երեխան ինքը եթե չի կարողանում պահել, ավելի լավ ասենք, ինչպես որ Մովսեսի մայրը կատարեց այդ գործողությունը, որպեսզի ավելի լավ լինի այդ երեխան, թեկուզ իրենց սրտի կտորներ այդ երեխան, իրենց սրտի այդպես շատ մոտ էր իրենցը, բայց ավելի լավ լինի այդ երեխան։ Դա մի օրինակ է, որ ծնողը ոչ թե դուրս գցի երեխային, ինչ ուզում է լինի, այլ նպաստավոր պայմաններ ստեղծի, որ ավելի լավ լինի։ Այսօր սիրելիներ, ինչպես եղբայրներն ասեցին, ես ուղղակի շարունակում եմ մի բան, որը մարդը, երբ որ ծնվում լույս աշխարհ է գալիս, պետք է այդ 3 կարևոր հարցերի մասին մտածի։ Շատ կարևոր է, եթե ինքը խոսքը նրանց մասին չի, որ Աստծուն չեն ճանաչում, ապրում են աշխարհի կյանքով, ապրում են անաստված կյանքով, ապրում են, ինչպես մենք տեսել ենք, կոմունիստական անաստված կյանքով, խոսքը իրանց մասին չի, նրանք չգիտեն ինչ են անում, բայց նրանք, ովքեր ուզում են ապրել աստվածահաճո կյանքով իրենց կյանքում, քրիստոնեավայր կյանքով իրենց կյանքում, քրիստոնեավայր կյանքով իրենց կյանքում, պետք է այդ 3 կարևոր հարցերի վրա ուշադրություն դարձնել, 3 հիմնահարցերի վրա։ Ինչպես մենք ծնվել ենք լույս աշխարհ ենք եկել այս մարմնի մեջ, մորից ծնվել ենք լույս աշխարհ ենք եկել, այնպես էլ այդ նույն կարգով Աստված երրորդությունից մեկը մեր Տեր Հիսուս Քրիստոսը մայրամ հույսից ծնվեց, եկավ, ծնվեց, լույս աշխարհ եկավ։ Եվ իր կյանքում են լույս աշխարհ գալուց հետո 3 գործողությունները կատարվեցին։ Մենք պետք է ուշադրություն դարձնենք մեր երեխաների, մեր թոռների, մեր ազգի, մեր ժողովրդի երեխաներից սկսած մինչև ծերություն։ Այդ 3 գործողությունները կատարվել են, եթե ուշացել է արդեն երեխա մանկան ընծայումը, երկրորդից պետք է սկսվի և այդ 2-ը պետք է կատարվել իր կյանքում։ Ես ուզում եմ ընդհանրապես կարդալ Տեր Հիսուսը որպես մեզ օրինակ այդ 3 գործողությունները, որ կատարվեցին։ Ղուկաս ավետարանի 2-րդ գլուխ 25-31 խոսքում մեզ շատ ծանոթ այս համարը և շատ համարներ կան, ինչպես Սամուել եղբայրը կարդաց Սամուել մարգարեի Աննան իր մայրը, որ բերեց Տերոջը, հանձնեց Տերոջը, դա կապ չունի, թե երեխան ով է լինելու կյանքում, ով է լինելու մարգարե կլինի, թե թագավոր կլինի, թե բժիշկ կլինի, թե գործարար կլինի, թե դատավոր կլինի, երբ որ երեխան հանձնված է Տիրոջը, միևնույն է կանցնեն տարիներ, միևնույն է, ինքը մի օր, քանի որ ինքը աղոթք են արել ծնողները, եկեղեցու անդամ ծնողները սրտանց հանձնել են Տիրոջը, օրերից մի օր նա համենայն դեպս Տիրոջից ողորմություն կստանա։ Ես այդ օրինակը շատ եմ ասել և նորից կրկնում եմ այդ օրինակը։ Մեր քույրերից մեկը, որ ապաշխարել էր, իր ամուսինը աշխարհիկ էր, հանցագործ, և անընդհատ
դե եթե հանցագործը պարզա ոստիկանների ինչ լինի այդ թաղում, այդ երկրում, անընդհատ իրան գալիս գտնում են։ Եվ այդպես է հերթական հանցագործության մեջ էր գտնվում ու փախել էր, որպեսզի չբռնեն իրան։ Եվ բնական է եկել են տուն կնոջն էին տարի, իսկ կինը մեր քույրիկն է, հավատքը ընդունել է, հավատացյալ, տալել են, սկսել են քննել։ Քույրն ասում է, ես չգիտեմ ուր է, չէ, դու գիտես, գորգորում են քննիչները, դու գիտես, եւ 3 քննիչ են լինում։ Ասում է, ես հավատացյալ եմ, ես չեմ իրոք, ես չգիտեմ ուր է։ Երբ որ հավատացյալ բառն ասում, այդ ավակ քննիչը ասում է, դու հավատացյալ ես, ասում է, հա, ես հավատացյալ եմ, այն երկուսին դու սահանում, ասում է, նստի հանգստացի, քույրիկը հանգստանում, ասում է, դու այս եղբայրներին ճանաչում ես, իհարկե տալիս է մեր եղբայրների անունները, ասում է, հա, մեր եղբայրներն են, մեր ավակ եղբայրներն են, նստած տեղը սկսում է լաց լինել, աչքերը լցվում, ասում է, ես ճիշտ էի, մաման պապան հոգևոր չեն եղել, տատին էր հոգևոր, եւ ամեն անգամ իմ ձեռքից բռնաստանում էր հավաքույթի, իմ կյանքի երանության ժամանակներն են եղել այդ պահերը, բայց ես սովորել եմ իրավաբան եւ այդպես է թողեցի Հիսուսին, դու երանելի անձնավորություն ես քույրիկ ջան, ես այդ չեն կանչի, ոչ մեկը քեզ չի անհանգստացնում, բայց խնդրում եմ, երբ որ գնաս եկեղեցի, ինձ համար աղոտ կարա, այն երանելի պահը նորից վերադառնա իմ կյանքում, իհարկե քույրիկը ուրախ դուրս գալիս, շատ է աղոթում այդ քննիչի, այդ ավակ քննիչի համար, եկեղեցում հայտարարում աղոթեն։ Ես մի օրինակել եմ հիշում, մեր արու եղբայրից տեղը։ Մենք իրավաբան ունեինք Մեսրոպ անունով։ Այս իրավաբանը եղավ դատավոր։ Արդեն մի քանի ամիս էր դատավոր էր, այդպես ստացվեց, որ միջոցառում կար մեր հիմնարկում աշխատանքի վայրում, այդպես հանդիպեցինք, մոտեցավ ինձ ասեց Ահարոն, ես սուրբիր կարդում եմ, դերված ավորիշ դատով, որ դատես, նրանով կդատվես, ասի, դե դերված ա, դու կարաս լինել դատավոր, բայց լինել այդպես մաքուր դատավոր, մենք աստվածաշնչում ասի ունենք դատավորած գիրք, մաքուր, դատ կատարելը դա մեղք չի, դու աշխատանք ես կատարում, այսինքն մարդը կարա լինի ամեն աշխատանքի մեջ, բայց քրիստոնյա, այսօր մեր երեխաներին հանձնում ենք Տիրոջի, մենք չգիտենք այդ երեխաների հետ ով է լինելու, կարող է սրանց մեջ է երկրի նախագահ, նախարարներ, չգիտենք ով է լինելու, բժիշկներ, մանկավարժներ, բայց մի բան գիտենք, բիզնեսմեններ, ով ուզում է լինեն, բայց մի բան ուզում ենք, ծնողը մի բան է ցանկանում, նա հանձնում է Տիրոջը, ով էլ որ լինի այդ երեխան լինի աստվածապաշտ, այդ երեխան կապ ունենա երկնքի հետ։ Դրա համար այստեղ Տեր Հիսուսի կյանքում ինքը մտավ մարմնի մեջ, ծնվեց մայրամբուսից, եւ այդ 3 գործողությունը տեսնում ենք կատարվեց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի կյանքում։ Ուրեմն դա գրված է Ղուկաս ավետարանի 2-րդ գլուխ 25-ից 31 խոսքերը։ Ղուկաս ավետարան 2-րդ գլուխ 25-ից 31 խոսքերը։ Այն ատեն Երուսաղեմի մեջ մարդ մկար, որուն անունը Սիմոն էր, անիկա արդար ու աստվածավախ էր, Իսրայելի մխիթարությանը կսպասեր, ու Սուրբ Հոգին անոր վրա էր, անոր հայտնված է Սուրբ Հոգին, թե մարդ պիտի չտեսներ մինչև Տիրոջ օծյալը տեսնեն։ Անա հոգիով տաճար եկավ, ու երբ ծնող կբերին Հիսուս մանուկը, որպեսզի օրենքին սովորությանը պես անոր համարնեն, ինքն արձանիկը իր գիրկը առավ եւ օրհնեց Աստված ու սավ։ Այսինքն մենք տեսնում ենք գիրկն առավ եւ աղոթեց օրենքի համաձայն։ Սա կատարվեց Տեր Հիսուսի մանուկ եղած այդ մարմնի մեջ մանուկ եղած ժամանակ։ Դա առաջին օրինակ։ Երկրորդ օրինակը ջրի մկրտությունը։ Մանկան ընծայումից հետո գալիս է ջրի մկրտությունը, որը
Կարդում ենք Մատթեոս ավետարանի 3-րդ գլուխ 13-ից 15 խոսքերը։ Մատթեոս ավետարան 3-րդ գլուխ 13-ից 15 խոսքերը։ Այն ատեն Հիսուսը Գալիլեայեն Հորդանան եկավ Հովհաննեսեն, որպեսզի անկեր մկրտվի։ Հովհաննեսը կարգեր էր զանիկա ու կսեր ինձի պետք է որ քեզ մեր մկրտվին ու դու ինձի կուգաս։ Հիսուսը պատասխանեց Պավլոսին. թող դու հիմա, ասենցի այդպես է, այդպես կվայելե մեզի, որ բոլոր արդարությունը կատարվի։ Մենք ինչ տեսանք, որ Հովհաննեսն իրեն վատ էր զգում, ասում էր, ես ինչ, գրված է, որ կոշիկների կապեր արժանի չեմ արձակելու, չէ՞, Հովհաննեսն այդպես իրեն շատ փոքր էր համարում, բայց մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսն ասեց, թող տոր արդարությունը կատարվի, ինչպես որ պետք է։ Դրա համար արդարությունը պետք է կատարվի մարդկային կյանքում, առաջինը մանկան ընծայում, երկրորդը տեսնում ենք ջրի մկրտություն։ Ջրի մկրտությունից հետո մարդկային կյանքում մենք տեսնում ենք Սուրբ Հոգու մկրտություն։ Եվ շարունակության մեջ մենք տեսնում ենք, երբ Հիսուսը 16 խոսքից մինչև 18 խոսքները ռեալ։ Երբ Հիսուսը մկրտվեցավ, շուտ մեկ ջուրեն դուրս ելավ եւ ահա երկինքը բացվեցավ ու տեսավ Աստծո Հոգին, որ աղավնի պես իջներ ու գուգար իր վրա։ Եվ ահա երկինքեն ձայն մի եկավ, որ կսեր, ասիկա իմ սիրելի որդիս, որում հավանել եմ։ Երանի ամեն մի ջրի մկրտության ժամանակ ամեն մեկը ջրից դուրս գալուց լսի այդպես հրաշքներ եղել է, գիտեք, եղել է, որ մկրտությունից հետո անմիջապես ձայն է լսել, դու իմ զավակը դառար։ Գիտեք, ջրի մկրտությունից հետո արդեն այդպես շարունակությունը լինում է հաղորդությունը, հաղորդ դներ Տեր Հիսուսի մարմնին ու այրանը, ինչպես երեք եղավ։ Մեկանում մարդ Աստված հարաբերության մեջ մեկ է լինում։ Նա ներսևանց այրնով է մեկանում, մարմնով, այրնով, էությունով է մեկանում։ Ես կբնակվեմ նրա ներսիդին, ինքն եմ ներսիդին։ Եվ այստեղ ջրի մկրտությունը դա մարդը դառնում է եկեղեցու անդամ, Հիսուս Քրիստոսի այրնով գնված եկեղեցու անդամ։ Եվ դրա համար մանկան ընծայման ժամանակ մենք այդպես եթե ծնողը չի լինում, հովիվը իրավունք չունի ծնողի փոխարեն ինքը տիրոջը բերի որևէ երեխայի։ Ընդհանրապես հովիվը իր ծառայությունն է կատարում։ Բայց մայրը պետք է բերի, հայրը պետք է բերի տիրոջը։ Եվ մայրն է խոսք տալիս, որ ես իմ կյանքի բոլոր տարիների մեջ, որքան որ ես ապրելու եմ, ես պետք է իմ երեխային դաստիարակեմ աստվածապաշտության մեջ։ Հայրը պետք է խոսք տա, որ դաստիարակելու է աստվածապաշտության մեջ։ Իսկ երկուսից մեկը, եթե գոնե մեկը եկեղեցու անդամ չի, ոչ անդամի խոսքը չի անցնում, ոչ անդամը իրավունք չունի հանձնելու տիրոջը, բերի տիրոջը, որ ծառան կատարի, դա ծառայությունը, որը կատարում է հովիվները։ Դրա համար սիրելիներ, մայրը եւ հայրը պետք է դա կատարի, հանձնի տիրոջը։ Եվ երրորդը, որ ուզում եմ ասել, կան այս երեքի վերաբերյալ նմանակներ։ Այսինքն ինչ է նշանակում, նմանակներ, նման բաներ։ Եվ Սուրբ Հոգու բանը, եւ մանկան ընծայման ժամանակ նմանակ բաներ, որը Սուրբ գրքից դուրս է, այտենց բան մենք չենք կարդում։ Եվ ջրի մկրտության մանկան ընծայման ժամանակ կատարվում են նմանակներ, ջրի մկրտության ժամանակ կատարվում են նմանակներ, Սուրբ Հոգու մկրտության ժամանակ էլ կատարվում նմանակներ։ Հիմա առաջինը, ինչպես է մանկան ընծայման, մանկան ընծայում ջրի մկրտություն լրիվ խառնված իրար։ Մենք քանի դեռ Աստծո խոսքը չենք կարդացել, իրական ճշմարտությունը չենք իմացել, հասկացել ենք մի բան, կյանք է, կյանք, քահանա եղել է, զրուցել են քահանաների հետ, եղել է, որ այնպես չի, եղբայրները զրույց են կարել, որ դա ջոկնվում է, կա ընծայում, կա ջրի մկրտություն, ընծայումը դա
ընծալ, հանձնել, իրի պես հանձնել, ընծալ, նվեր, հանձնել։ Եվ մենք տեսնում ենք, մանկան ընծական ժամանակ երեխան չի ուզում, հերում է, լացում է, բայց երեխան չի ստեղ հարցը, երեխան մի հատ իր է, դա կատարվում է երեխայի, կարելի իր, իհարկե կներեք իր չի, բայց որպես իրականքը ոչ մի բան է, իրականքը ծնողը չի էլ հարցնում, նա լացում է, բայց իրականքը ստեղ ծնողի կանգն է, ծնողի ուզածն է կատարվում, ոչ մի երեխա, երեխա չի ուզում, կարող է քնածել լինի երեխան, կատարվում է ծնողի ուզածը, և մենք տեսնում ենք, որ դա խառնվել է իրար և կոչվում է կնունք, երեխա ժամանակից սկսած մինչև 90 տարեկան է կարող կնքել, բայց այդպես բան Սուրբ Գրքում չեն կարդում, մենք տեսնում ենք Սուրբ Գիրքը զանազանում է, մինչև չափահաս դառնալը այդ երեխան ինքը ընծայվում է, դա ծնողի ցանկությունն է կատարում, բայց երբ որ դառնում է չափահաս 17 տարեկանից հետո, որ ինքը կարող է իր այոն ասել և այոյին տեր կանգնել, ոչը ասել և ոչի տեր կանգնել։ Լինում է դեպքեր, ես մի քիչ փակագծեր եմ ուզում բացել, մենք ոչ մեկի իրավունք չունենք դատելու, Աստծո տվածն է երեխա, մենք ունենք մեր քույրերի եղբայրների զավակներ, որոնք այդպես երեխայական միտք ունեն դեր, այդպես է, ինչ անենք, այդ է մեր քրոջ զավակ այդպիսին է, 20, 25, 30, 40, 50 տարեկան կարող է լինել, բայց դեր 10 տարեկանի միտք ունենալ։ Եղել են դեպքեր, որ մոտենում են, ասում են, ծնողն է մոտենում, հետո քույրերից են մոտենում, մեզ ճիշտ հասկացեք, մենք իրավունք չունենք, քանի դեռ այդ երեխան 17 տարեկանի, 16 տարեկանի գոնե չափահաս միտք չունի, մենք իրավունք չունենք նրան ջրով մկրտել։ Ես հարց եմ տվել, ասեմ քուրիկ ջան, ես էլ եմ շատ ուզում, որ մկրտվի ինքը ջրով, բայց քո երեխան, կամ ես ինչ քուրիկի երեխան, ես ինչ եղբոր երեխան, 17 տարեկանի չափահասություն ունի, ասում է չէ, իրան ինքնուրույն ոչ միտեղ չկա, ասում բա ոնց անենք, տարիքը չափահաս մտքի հետ է կապնված, կարող է լինել փոքրամարմին, բայց ինքը չափահաս միտք ունենալ, մարմինը դրա հետ կապ չունի, փոքր թե մեծ միտքը պետք է լինի ինքնուրույն և ինքը պետք է կարողանալ իր այոն ասել, դու ջրի մկրտության ժամանակ հարց է տրվում, հավատում ես Հիսուս Քրիստոսին, ասում է, այո, հավատում ես, որ իր թափածայրան քո մեղքերը ներել է, ասում է, այո, խոսք ես տալիս մինչև կյանքիդ վերջ պաշտելի է, ասում է, այո, դե հիմա 5 տարեկանի միտք ունի, 10 տարեկանի միտք ունի, նա շատ հասկանում, այո ասեց, ոչ ասեց, ինքը իր հատերքը չի կարող պահել, և Աստված այդ երեխայից չի պահանջել, որովհետև ինչ տվել է դա պահանջել։ Դրա համար սիրելիներ, ջրի մկրտությունից հետո մենք տեսնում ենք, որ գալիս է Սուրբ Հոգու մկրտությունը։ Աշխարհում մենք տեսնում ենք այս տասնյակ տարիների ընթացքում ես շատ եմ հանդիպել, դուք եք հանդիպել, այդպես լինում են այդպիսի խմբավորումներ, ասում ով ուզում Սուրբ Հոգուց ծնվել, գոռում է միկրոֆոնում, դահլիճում մի քանիսը բարձրացնում են, ես, դու ծնվար, այսինքն սա, մենք տեսնում ենք նմանակ է, սա չի կարելի, այդ պահին ինքը ձեր է բարձրացնում, դու ծնվար արդեն, բայց մենք տեսնում ենք երեքն են շոշափելի ձևով, դիմացինը հասկանում է, որ մանկանը ծայման ժամանակ շոշափելի գործողություն է կատարվում։ Ջրի մկրտության ժամանակ շոշափելի գործողություն է կատարվում։ Գալիս էին Հովհաննես Մկրտիչի մոտ, Հորդանան գետում և Հովհաննես Մկրտիչը մկրտում էր։ Եվ տեսնում ենք նմանակներ։ Ինչպիսի նմանակներ։ Ջուրը բրիզկ են անում վրա, կամ ինչ-որ վերևից կաթեցնում են գլխի, բայց տես բան չեն կարդում Սուրբ Գրքում։
կարդում ենք Փիլիմոնը ներքին մկրտեց, ահա ջուրը, գետը, հոսացող ջուրը, ի՞նչն է խանգարում, ոչ մի բան։ Ընդունում ես Հիսուսին, այո։ Փիլիմոնը մկրտեց ներքին։ Եվ Հովհաննեսը մկրտեց շատերի եւ նաեւ Տեր Հիսուսի մարմին հագած Տեր Հիսուսին։ Եվ մենք կարդում ենք իհարկե Հորդանանի մեջ եւ նմանակներ տեսնում ենք շատերը երևի չգիտեն ուրիշ հարաբանություններից երբ որ գալիս են ջրով մկրտված անձեր եւ ասում են մենք մկրտված ենք միակ հարցը որ մենք լրիվ դեմ ենք գնում երբ որ իրեն կին է մկրտել քույրիկ է մկրտել որը լրիվ սուրբ գրքին դեմ է կարևորը մկրտել է եղբայր որ ընդունում է երրորդությունը եւ այդ մկրտությունը իհարկե մենք ոտնալվայի արարողությունը բոլորը սկսում ենք աշակերտել ընդունել այդ մկրտությունը հասկանալի է շուրջը դրա համար մենք ուշադրություն դարձնենք որ նմանակ մկրտություններ են կատարվում բայց մենք նայում ենք սուրբ գրքին ինչ է ասում սուրբ գիրքը ջրի մկրտությունը ահա գետը ահա Հորդանանը, ահա հոսացող գետը պետք է մկրտվի։ Ինչ-որ բանաներ են սարքում, չգիտես, ծառայության չեմ գրում, կարող է, հիվանդը, անդամալուց է, կարող է տենց բաներ, բայց ինչ վերաբերվում է կոնկրետ, եթե Աստված տվել է առողջություն, իհարկե ինչպես որ գրված է, այդպես է պետք է կատարվի, ջրի մկրտությունը մարդու կյանքում։ Իհարկե նորից Սուրբ Հոգու մկրտությունը, ուզում եմ ուշադրություն դարձնենք Սուրբ Հոգու մկրտության նաև ուրեմն ինչպես որ գրված է, դա նորից շոշափելի ձևով պետք է դիմացինը զգա, ոչ թե ինքն ասի ես Սուրբ Հոգով մկրտված եմ եւ վերջ, այլ դիմացինը պետք է զգա։ Ջրի մկրտությունը դիմացինը զգում է, գալիս է, ջրի մեջ մկրտվում է շոշափելի ձևով։ Ուրեմն մանկանանցայումը դիմացիները զգում են, իսկ Սուրբ Հոգու մկրտությունը ինչպես ազգում դիմացինը։ Մենք կարդում ենք Գործարքայլոց 2-րդ գլուխ, հենց հիմքը կարդում ենք 2-րդ գլխի մեջ եւ հետագայում էլ շատ համարներ կան գրված այդ մասին դիմացինը պետք է զգա, ոչ թե ձեր բարձրացնի ես մկրտված եմ, այդ դիմացինը պետք է զգա, ինչպես է զգում դիմացինը Գործարքայլոց 2-րդ գլուխ, հենց առաջի խոսքից ուզում եմ կարդալ մեր շատ ծանոթ համարները Եվ Պենտեկոստեի օրը հասավ ամենքնալ միաբան մեկտեղ էին, հանկարծակի, Սուրբ Հոգու մկրտությունը կատարվում է հանկարծակի, միանգամից, այդպես չի պատրաստվում, իհարկե պատրաստվում է, Սուրբ կյանքով ապրում, խնդրում է Տիրոջը, կարող օրերով, ամիսներով, տարիներով խնդրի, բայց հանկարծակի կատարվում է այդ շոշափելի արարանը, այդ երկնքի հետ ունեցած կապը, հանկարծակի երկնքի ձայնը Եղավ սաստկաշունչ հովի մենք համու ձայնի պես և բոլոր տունը լեցուց ու նստել էին և բաժանված լեզուներ երևցան իրենց, որպես թե կրակի և ամեն մեկու վրա նստավ և ամենքն Սուրբ Հոգով լեցվեցան ու սկսան ուրիշ լեզուներով խոսել, ինչպես հոգին ուրիշ լեզուներով խոսել։ Այստեղ սիրելիներ, ձեր բարձրացնելով չի, դա ընդհանրապես մարդ իրեն հանգստացնում է, որ ես այո ասեցի, այո ասեց, դուս եկա պապիրոզը դնում բերին էլի սկսում է շարունակել իր աշխարհիկ կյանքը։ Ու ես իհարկե սիգարետը նկատի չունեմ, աշխարհիկ արդեն ոնց ապրելը տենց էլ ապրում է։ Ձեր հետ բարձրացրեց այդ պահին։ Մեր վահի եղբայրն ասում է շոկոլադ հետ կերավ այդ պահին ուրախացավ եւ համը գնաց, ջուրերը խմավ, բրծա գնաց։ Էլի նորից նույն մարդը մնաց։ Այսինքն այստեղ սա մի լուրջ գործողություն, այս երեք գործողությունները, որը կատարվում է մարդու կյանքում։ Մենք պետք է փափագենք, որ Աստված մեզ երեխա է տվել, այդ երեխան, այդ երեքը կատարվի երեխայի կյանքում, աղոթենք, որպեսզի եւ մանկանանցալումը, եւ ջրի մկրտությունը, եւ Սուրբ Հոգու մկրտությունը։ Բայց տեսնում ենք նմանակներ, դա Սուրբ գրքից դուրս է։ Մենք ընդունում ենք այն, ինչ որ գրված է, որովհետև Սուրբ գրքի վերջում մենք կարդում ենք ոչ մի բան չավելացնել, չպակասացնել։ Կարդում ենք Աստվածաշնչի ամենավերջին խոսքերը այսպես է գրված։
Ես կվկայեմ ամենում, որ այս գրքի մարգարեության խոսքերը կլսե, եթե մեկը ասոնց վրա բանն ավելացնե, Աստված անանոր վրա պիտի ավելացնե այն հարվածները, որոնք այս գրքի մեջ գրված են։ Եվ եթե այս մարգարեության գրքին խոսքերեն բան պակասեցնե, Աստված անանոր բաժինը պիտի պակասեցնե իրենց գրքին եւ սուրբ քաղաքին, որ այս գրքի մեջ գրված է։ Ոչ մի բան չավելացնել եւ չպակասեցնել։ Ինչ որ գրված է, մենք երեխայի պես պետք է դա կատարենք։ Իհարկե, նորից երեխայի, ասենք, մանկանըծայման վրա են նորից միտքս գնում ուշադրություն դարձնենք։ Տեսեք, ինչպես ասվեց կան նմանակներ, բայց միևնույն է, օրինակ մարդը երեխա չունի, դա թագավոր է, ընդունենք, մեծ հնարավորությունների տեր է, կարող է այդ ինքը երեխա չունի, այդ մի որևէ կնոջից երեխան վերցնել, կնոջն է վերացնել, հորն է վերացնել, ամեն ինչով եւ տարին մեկ անգամ ծնունդ է կատարել, թագավորություն է գրանցել, թագաժառանգ որպես, բայց նա Իրանը չի, Իրանից չի ծնվել, իր այրունը չի, անբնական է դա, ինչ որ բնական է դա է, ինչ որ Աստված իրեն տվել է, իր սեփականությունն է, դա է, եւ ինքը իրավունք ունի բերելու Տիրոջ առաջ, ինքը իրավունք ունի Տիրոջը ընծայելու, ինքը իրավունք ունի եւ այդ անձնավորությունը պետք է անպայման լինի եկեղեցու անդամ։ Հիմա կան աղոթքով Աստծո առաջ եւ մենք պետք է շատ աղոթենք այն ծնողները, որոնք դեռ անդամ չեն, ծնողներից որևէ մեկը դառնա անդամ։ Այն ծնողները, որը դեռ չեն հանձնել Տիրոջը, հանձնեն Տիրոջը, որտեղ երեխայի իրի պես հանձնում ես։ Դա շատ կարևոր է, որ դու ես պատասխանատու։ Բայց հիշի, որ այդ երեխան ուր էլ որ լինի, ինչ վիճակի մեջ էլ որ լինի, երկնքի հետ քո աղոթքով, քո ցանկությամբ, քո ուզելով, քո փափակով, քո գործողությունը կատարել ես, հանձնել ես Տիրոջը, թեկուզ դատավոր լինի, թեկուզ ով ուզում է լինի, թող Տիրոջը լինի, քո փափակը կատարել ես, ինքը կմեծանա իր ազատ կամքով որոշում կկայացնի, բայց դու քո գործը կատարել ես, Աստված օգնի մեզ, կանգ աղոթքով Աստծո առաջ